շատ սխալ է, որ եւ Ռախոյը հայտարարել է Իսպանիայում եւ Կրդստանում եւ Իրաքը հայտարարում է, որ դա ոտնձգություն է տարածքային ամբողջականության ամենևին։ Տարածքային ամբողջականության հանդեպ ոտնձգությունը լինում է երրորդ պետության կողմից։ Այն ինչ տեղի է ունենում ներսում, դա ինքնորոշման իրավունքի եւ կենտրոնական այն մայր պետության հստակ դիրքորոշումն է։ Իդեպ ասեմ, Իրաքը շատ խելացի եւ Ռախոյ անգամ իր շատ կոպիտ հայտարարությունից հետո ասել դուր չի փակում եւ պատրաստ են բանակցությունների, դա դրական է, նույնը Իրաքը ասել, որ պատրաստ են բանակցությունների։ Ինչն է բացասական, որ առաջինը ասեցի, նրանք դա դիտարկում են տարածքային ամբողջականության սկզբունքի ներքո, ինչը միջազգային իրավունքի կողմից ամենևին կրկնում եմ, կապ չունի այս պրոցեսների հետ։ Եվ երկրորդը, արդյոք խախտվել է օրենքը Իսպանիայում եւ արդյոք խախտվել է որևէ օրենք Իրաքում։ Պատկերացրեք, Իսպանիայում խախտվել է, որովհետեւ սահմանադրական դատարանը միջև անգամ որոշում ունի առայն, որ այդպիսի տեղական ռեֆերենդումները հակասում են իսպանական օրենսդրության։ Դրա համար Ռախոյը հայտարարում է ոչ իրավական, ոչ լեգալ, ոչ լեգիտիմություն ինքը ինձ հետ չի ասել, ինքը ասել է լեգալ չի, օրինական չի, նիզակոն, բայց որևէ մեկ անգամ Ռախոյը չի ասել, ոչ էլ Իրաքում են խոսում իրավունքի մասին, եւ դա հասկանալի է, որովհետեւ ինքնորոշման իրավունքի ուժով տապալելը կամ տապալման փորձը դիտարկվում է միջազգային իրավունքի կողմից, համապատասխան ՄԱԿ-ի կոմիտե կամ միջազգային իրավունքի, որպես նույն չափ դատապարտելի, ինչպես ցեղասպանությունը ապարտեիդը։ Տեսեք, փաստորեն եւ Կրդստանում եւ Կատալոնիայում տեղի են ունեցել միջազգային իրավունքի համահունչ գործընթացներ։ Մարդիկ արտահայտում են կամ արտահայտությունն է ինքնորոշման, բայց եկեք անցնենք նրան, որ արդյոք նրանք ասել են հենց որ ռեֆերենդումը տեղի է ունենում եւ արդյունքները կան, մենք մեծ անկախություն ենք հրճակում, ոչ, եւ դա իմաստուն քայլեր է, որովհետեւ երկուսն են այդ նոր սուբյեկտները առաջացող, նրանք հայտարարել են, որ պատրաստ են բանակցությունների երկարատև գործընթացի, այս առումով նոր սուբյեկտները ավելի են գտնվում իրավական դաշտում, քան պետությունները, բայց միջազգային իրավունքը մի բան է, միջազգային հարաբերությունները այլ։ Մեր վերջի տարիների միջազգային հարաբերությունների պրակտիկան ցույց է տալիս, ոչ ՄԱԿ-ի անդամ, ոչ էլ արդեն Եվրոպայի խորհրդի կամ Եվրամիության առավել ևս պետությունները պատրաստ չեն ճանաչել որևէ մեկ ինքնորոշված պետության, Կոսովոն չի արել ռեֆերենդում, Կոսովոն եղել է վերևի քաղաքական որոշումը Եվրոպայի եւ Ամերիկայի, շատ հետաքրքիր է դա, այսինքն Կոսովոյում ռեֆերենդում տեղի չի ունեցել, ինքնորոշում ինչպես այդպիսին է ներկայացական մարմնի կողմից, այո, իհարկե, եւ դա տեսեք, այսինքն դա ոչ թե միջազգային իրավունքի ներքո է դեր ունեցել, այլ միջազգային հարաբերությունների պրակտիկայի մեջ։ Շատ կարևոր է այստեղ, որ մենք միջազգային իրավունքի ճգնաժամ ասեմ, թե ծանր վիճակ ասեմ, այնպես ընդգծենք, այսօր միջազգային իրավունքը ապրում է ոչ իր լավագույն